Փառք Նժդեհին։ Միջ հայ հանրությունը ուշքը դարձրել էր Վարդանիկի ձերբակալության process-ին, Ռուսաստան, Ադրբեջան հանց ընդունման Հայաստանը։ Փաստորեն ես հասկացա, որ մենք թուրքական վիլայետ չենք դառնալու ենք, եթե իհարկե իրենց հաջողվի, դառնալու ենք արևմտյան Ադրբեջան, որովհետև հանց ընդունելություն է սկսվել, բայց հանրությունը անդադ հայացքը հառել է Գյումրի, մեկը ուրախությամբ է հետևում Վարդանիկի ձերբակալությունը, մեկը անտարբերությամբ, մեկը սրտացավով, իսկ ավելի խորը մտածող մարդիկ հասկանում են, որ հերթական շոուն ժողովրդին զբաղեցրեցին եւ սկսեցին հանձնում ընդունման process-ը։ Մենք գիտենք, որ Ռուսաստանը վիզային ռեժիմ սահմանեց եւ 90-օրից ավել իրավունք չունես այնտեղ գտնվելու եւ մեր բեռնատարները շատ ժամանակ չեն հեռավոր շրջաններ գնալ գալուց երբեմն խնդրի մեջ են առաջանում եւ ասել է թե ապրանքաշրջանառությունը կրճատվում է Ռուսաստանի հետ, որքան էլ Պուտինն ասում է պետք է ընդլայնվի, մենք Լարսի անցակետում միշտ ունենում ենք խնդիրներ եւ ցուցադրաբար դա արվում է եւ հասկացվում է, որ եթե դու հայ ես կամ Հայաստանից ես եկել, դու պետք է սպասես, դու պետք է փչացնես քո ապրանքը, դու պետք է տուժես եւ այլն եւ այլն եւ այլն։ Դրան զուգահեռ Ադրբեջանը Ալիևը իբր արգելքը հայկական ապրանքների տեղափոխման, տեղաշարժման իր երկրի տարածքով հանում է։ Այսինքն ռուսները փակում են, ազերիները բացում են, զուգահեռաբար։ Այսինքն որ դու արդեն ճար չունենաս Ռուսաստանով, դե ասես էս մի ճամփեն է բան ԵԱՏՄ գնալու, հա, Ղազախստանն էլ է, չէ, ԵԱՏՄ։ Եվ որպեսզի պետությունը Ռուսաստանը ոնց էր մեզ կարողանում կառավարել, ոնց էր կարողանում մեզ զսպել, ցավեցնել իր տնտեսական, նաև ոչ միայն ռազմական, այլ տնտեսական լծակներով, որովհետև մեր ռազմավարական բոլոր օբյեկտները գտնվում են նրանց ձեռքում, չէ՞, կլինի ճանապարհներ, էներգետիկա, հասկանում եք, երկաթուղի մի առանձին ասենք դա տրանսպորտը լրիվ ուրիշ բան է, բայց երկաթուղին դա աշխարհի զարկերակն է, երակն է, էլի, որ ամենամատչելի տրանսպորտն է, ամենաէժան, ավելի որակյալ, իսկ երկաթուղին ռուսներն ուղղակի ապականեցին մեր երկրում։ Դե չասեմ անվտանգային համակարգը, որ իրենցն է, եւ այս վերջերս Հայաստանի ազգային անվտանգության ծառայության պետն էլ գնաց Բաքու, երևի արդեն անվտանգային համակարգն է տեղափոխվում։ Եթե Բաքվից արդեն որոշում են, թե մեր սահմանադրությունը ինչպիսին պետք է լինի, մեր պատմության դասագրքերն ինչպիսին պետք է լինեն, մեր երկրում, չգիտեմ, հարկային հարաբերությունները մարդկանց հետ կամ մեր զինանշանը, չգիտեմ, մեր օրհներքը ինչպիսին պետք է լինի, դա նշանակում է իրենք զբաղվում են մեր երկրի ներքին գործերով, ուղիղ զբաղվում են եւ Նիկոլը մեծ սիրով դա անում է։ Եվ այսօր իմացա, որ Արամ Սարգսյանը, որին մենք անվանում ենք Վազգենի քույրիկ, հրճվանքով գրել էր, որ վերջապես օգոստոսի 8-ի փաստաթուղթը արդյունք տվեց եւ Ալիևը այդ արգելքը հայկական բեռների վրայից հանեց։ Հիմա գիտեք ինչ է տեղի ունենալու, ռուսները ավելի են սեղմելու փակելու են եւ ազերիները իբր ասելու են եկեք ստեղով գնացեք եւ ես բացառապես Ալիևին չեմ վստահում, ես դες բարոյական իրավունք էլ չունեմ Ալիևին վստահելու, բայց դուք պատկերացրեք այն ոչխարի հոտը, որը փողի համար կհամաձայնվի այդ ճանապարհներով գնա եւ հանկարծ մի օր Ալիևը փակի եւ մի քանի հազար մարդ կամ մի քանի 100 բեռնատար կամ մարդատար ավտոմեքենաներ մնան Ադրբեջանում գերի։ Ինչ-որ մի բանի պատճառով։ Կամ ռուսական գազը վերջ փակում ենք, Ադրբեջանի գազն ենք բերում եւ ձմռան ցրտին Ադրբեջանը ինչ-որ պայման է առաջարկում, չէ, գազն անջատում է։ Դե հասկանալի է զոմբին, Նիկոլագանը կասի, հա, ինչ ուզում է տվեք, ոնց ուզում է տվեք, երեխեն մրսում է, էլի։ Բայց ինքը չի մտածում, որ այդ տվեց հաջորդ քայլին երեխի կյանքն է տալու։
Ոչ թե մրսելու համար է արդեն մտածել, այլ չէ մտածելու, որովհետև Ալիևի նպատակը նրա այդ զզվանքը հայի հանդեպ նա չի թաքցնում։ Նա մինչև օրս գերիներ է պահում։ Չկա աշխարհում դե Իսրայելն ու Պաղեստինը հենց հրադադարը եղավ, անմիջապես գերիների փոխանակում եղավ։ Անմիջապես։ Իսկ մեր դեպքում դա գերի չէ, հանցագործ է։ Ալիևը մեզ չի ներում։ Հասկանում եք։ Չի ներում ոչ թե որ հանցագործություն ենք արել, չի ներում որ հայ ենք։ Մենք հանցանք չենք արել, մենք մեր սուրբ հողն ենք պաշտպանել։ Մեր սուրբ հողը, որը ինքը մեզանից խլում է եւ Նիկոլը ասում է դա քոնն է եւ այն զոմբին էլ որ Նիկոլին աջակցում է, նա դառնում է հենց Ալիևի կամակատարը։ Եվ սա ահազանգ է արդեն, որովհետեւ եթե երկրի տնտեսությունը, ճանապարհները հասկանում եք, անվտանգային համակարգը հանձնվեց Ադրբեջանին, այդ դուք արդեն ոչ բան չեք կարող անել։ Չեք կարող անել, որովհետեւ օդը կփակեն։ Բերանդ բռնեն, ինչքան կշնչես, ինչքան կդիմանաս առանց շնչելու։ Այդ կարճ ժամանակը կմնա։ Իսկապես Նիկոլին ուղակի ԿՊ-ին ուղակի չեզոքացնելու, Հայաստանը թուրքացնելու process-ը կասեցնելու, ես չէի ասել շաբաթներ, օրեր։ Պետք է այս պայմանավորվածությունները օգոստոսի 8-ի թուղթ կլինի, նոյեմբերի 9-ի թուղթ կլինի։ Դա այդ ողորմելի Արամն ասում է նոյեմբերի 9-ի փաստաթղթով որ պետք է բացվեր, չկա է նոյեմբերի 9-ի փաստաթղթ չկա, որովհետև Արցախ այս բան հայաթափված է, նոյեմբերի 9-ի փաստաթղթը չի գործում։ Եթե այդ փաստաթղթի կետերից մեկն էլ չի գործում, իսկ այնտեղ հայտ չկա, միջանցք չկա այդ փաստաթղթի հետ համագրված։ Ուրեմն էլ այն մնացած կետերից խոսելը ուղղակի դե Արամ Սարգսյանը ես չգիտեմ նրան ինչքան են վճարել, որ ինքը այդ կարգի, ասենք Ալիևի ջրաղացին ջուր է լցնում, էլի։ Ասենք Նիկոլից հետո երկրորդ մարդն է, որ Ալիևին ասենց մեծ տեղ է տալիս, էլի։ Ես էլի նորից կոչ եմ անում հանրությանը։ Ձեր ինքնությունը, իրավունքը, արժանապատվությունը, անվտանգությունը Ալիևին չտակ։ Այսինքն Նիկոլին չտակ։ Դուք չեք պատկերացնում ամիսներ հետո ինչ կտեղի կունենա, եթե հանգարց մեր ճանապարհները Ալիևը վերահսկի, մեր էներգետիկ ուղիները Ալիևը վերահսկի, հասկանում եք, մեր ԱԱՑ-ին ինքը հանրություններ տա, մեր դատարաններին ինքը հանրություններ տա։ Ես չնայած չեմ էլ կասկածում, ոնց որ թե տալիս է ներքին կարգով, որովհետև Ալիևն էլ կարող է ասել, ասենք, ես ինչին բան արա, չեզոքացրի, արագ շատ արագ կանի։ Եթե Փաշազադեն կես բերան եկեղեցուց խոսում է, սաստկացնում են այդ երևույթը, չնայած այս երևույթները հենց Հայաստանը տնտեսապես կամ ռազմավարական առումով Ադրբեջանին հանձնելու, ոչ թե իրավական, այլ տնտեսությունը, ռազմավարական օբյեկտները Ադրբեջանին հանձնելու, փոխանցելու process են անում եւ այդ ընթացքում հարձակվում են եկեղեցու վրա, հարձակվում են Վարդանիկի վրա, հասկանում եք։ Այսպես բաներ է տեղի ունենում։ Իսկ զոմբին ասում է, ուխ, մի հատ էլ ռուսապաշտի բռնեցին, ռուսի քոծի բռնեցին։ Յարապ, ձեր Նիկոլն ում քոծն է։ Ճշտել եք ձեր Նիկոլն ում քոծն է։ Այդքան պրիմիտիվ մի եղեք։ Վաղ ձեր երեխեքի արունով եք վճարելու ձեր այդ ապուշությունը, ձեր այդ պրիմիտիվությունը, ձեր այդ Նիկոլասիրությունը։ Ստապ եղեք։